Առաջինը՝ անզորանալ, երկրորդը՝ խաչը վերցնել, երրորդը՝ ով որ իր անձը կորցնի, նա կգտնի։ Հենց է գրած. անզորանալ, խաչը վերցնել, անձը կորցնել։ Եթե սա չարեցիր, դու չես կտրվի ստենց։ Չես կտրվի։ Կմնաս այդ խելքը։ Նայեք, մի երկու բան եմ ուզում ասեմ, որ սովորեք, սովորելու բան եմ ուզում ասեմ։ Ես համարներ ասեմ, դուք գրեք։ Հռոմեացիս 3-ի 4-ում գրված է. բոլոր մարդիկ սուտ են, Աստված ճշմարիտ։ Սա վերաբերում է Մովսեսին, Աբրահամին, Իսահակին, առաքյալներին, բոլոր մարգարեներին, Ենովքին։ Վերաբերում է, թե չէ՞ այս խոսքը։ Բոլոր մարդիկ սուտ են, նրանք մարդ են, ուրեմն սուտ են։ Ես այդ խոսքը երբ որ մտավ իմ սրտի մեջ, Պավել, դու սուտ ես, ոչ թե սուտ ես, այլ ստության մայրաքաղաք ես։ Նայ ուշադիր։ Ստության մայրաքաղաք ես։ Ստությունը ատեցի ու անարգեցի, բայց կորեկը սիրեցի։ Ստությունը դու ես, ես եմ։ Եթե չես ատում, չես անարգում քեզ, դու Աստծո հետ գործում ես։ Ստից մարդ ես։ Ով ուզում է, դու ես քարոզիչ, ուզում ես եպիսկոպոս, ուզում ես երգիչ, ինչ ուզում ես անի։ Եթե ամեն օր քեզ չես ատում, անարգում, դու քրիստոնյա չես։ Ամեն օր, ամեն օր Աստծո օրենքը չես սիրում։ Ստից բան է։ Քո օրենք սիրողներին շատ խաղաղություն տանուց գայթակղություն չի տա։ Երեք ես համարում։ 163 համար 115 խոսքի, 115 Սաղմոս 163-ը և 165-ը։ Ստությունը, եթե քեզ ստություն ունես, պետք է ատես, անարգես, որ ոչ մեկը քո վրա չազդի։ Դրեմ օրինակ, որ համոզվեք, ինչ որ ապրել եմ, եմ ասում։ Ես մի բան, որ քարոզում եմ, այդ բանի մեջ ապրել եմ, որ քարոզում եմ։ Ես ստից բաներ չեմ քարոզում, որտեղ ես վախենում եմ մի բան քարոզեմ, որ Աստված չի արել իմ կյանքում։ Նայեք, սենց մեծ պաշտամունք էր մի ռայոնում, ինձ դրել են դեղի հովի, դեղի հովի նստել են, այդ հովի մեջ, ես իմ քանի տարիներ առաջ մի հատ եղբոր պատժել։ Քիչ ոնց ընկերություն արին, այդ եղբայրը, որ պատժված էր, ասես կանել, ես էլ քարոզում անում, սենց ասեցին։ Սրիկայի մեջ ինձ խոզի պես խրխրես, սատկես։ Որ քարոզես այսքան բազմության մեջ, ժողովրդի մեծ մասը քեզ չի ճանաչում։ Այդ տերիտորիան 20 տարի չէր գնացել։ Այդ տեղի հովի պատճառով։ Մտածել եմ, որ այդ բան իմ կարմա չէ, ասել ավելի ոչ։ Եվ այդ մարդը քանի անգամ արեց։ Մի հատ ռեակցիա ինչ գնաց, որտեղ ինձ նենց եմ ատում, նենց եմ անարգում, որ նրա խոսքը վերջ չասի։ Իրական բայց եմ պատմում, հեքիաթ չեմ պատմում։ Հեքիաթ չեմ պատմում։ Նենց պետք է ատես, անարգես, որ ով խոսա, ռեակցիա չի լինի։ Երկու անգամ անելուց հետո, մի անգամ շա, մամիկոն եղբոր նկատմամբ չարություն արել, զանգեց Պավել աղբեր, ինձ իմերի սատանան հարձակվել է, դրա մասին եղել։ Եկել է մեր տուն մի քանի եղբայրներ։ Հենց ներս մտավ, ինքա բոլին, որ ոտերս աչք։ Չթողեց այս ինչ։ Ես աշխարհի ամենավատ մարդն եմ։ Նա Հիսուսի ոտերը աչք։ Արցունք տամ նրա ոտերը։ Քեզ ատի անարգի, որ Աստծո օրենքը սովորի։ Գնաց, սովորի։ Եթե դու չես ատում, չես անարգում, անզորանալ ինչ է։ Ինչի՞ համար պիտի ատենք մեզ։ Հարց, ինչի՞ համար պիտի ատենք։ Մեր ներսը կա հին մարդ։ Հին մարդ կա։ Հա, թե չկա։ Հրեշա է բնությունը, թե չէ։ Հիմա երբ որ անձդ ուրանում ես, խաչդ վերցնում ես, քեզ կորցնում ես, էլ սրա արմատին ջուր չի լցվում։ Ուզում ա ուրանաս, որ հին արմատը մեռած մնա։ Չես ուզում ուրանաս, իմ արմատը կլսես։ Դեմ օրինակ Սուրբ Գրքի։ Դավիթ ինչքան մարդ էր Աստծուն, Աստծո սրտի համար մարդ էր, չէ՞։ Երբ որ Սաուղը հալածում էր, ինչ էր ասում, ում հետևես ընկել, միակ սատկաչան դու հետև։ Սատկաչուն որ մնում է, ինչ ա դառնում, նեխաչուն։ Ինքը որ մնաց, նեխաչուն դառավ, դե թագավոր եղավ, պատերազմ չգնաց, Ուրիայի կնոջը պղծեց, բերեց, խնդրեց, որպեսզի մեղքը ծածկե, չստացվավ, սպանեց այդ մարդին եւ ասեց, ես բան չեմ անում։ Տեսա՞ք, Աստծու սրտի համար մարդ ուր հասավ։ Եթե դու էլ ջուր կլցնես հիմա արմատներին, դրանից բեթար մարդ ես լինում։ Ես չեմ ուզում։ Մի վայրկյան։ Դրա համար, սիրելիներ, ես սեսի ասում եմ, այս համարները կասեմ ձեզ, Եսայի մարգարեության, երկրորդ գլուխ, 11-17 խոսքերը։ Տեսեք ինչ է գրած։ Մարդու ամբարտավան աչքերը պիտի խոնարհին, մարդկանց հպարտությունը ցածրանա ու այն օրը միայն Տերը պիտի բարձրանա։ Այսինքն կարդում ես, Պավել եղբայր ջան։ Քիչ ես խնդրում քո հպարտությունը, ամբարտավանությունը ցածրանա, միայն այդ օրն ա բարձրանում, ուրիշ օր չի բարձրանում։ Ես աղոթքը ամեն օր անում եմ։ Իմ հպարտությունը ցածրացրա, իմ ամբարտավանությունը ցածրացրա, միայն այդ օրն ա բարձրանում, ուրիշ օր չի բարձրանում։ Ով ինչի արում 40 տարի օրհնություն վայելեց, իր աղոթքը ո՞րն էր։ Ականջի լսորը աչքերս ա տեսնում քեզ, անոր համար իմ անձս արհամարհում եմ, հողի ոխի վրա զղջում եմ, երկրորդ աղոթքը սա է, իմ աչքերը լուսավորիր, որ ինձ արհամարհել սովորեմ, հողի ոխը, ես ա վաղուց էս աղոթքը անում եմ, վաղուց, նոր չէ։ Պողոսի նման ամեն ատեն քո մահը տուր ինձ, քեզ հետ խաչվել եմ ուզում, ես ապրել չեմ ուզում, իմ Աստված թող ապրի մեջ, ձուլվեմ Աստծո հետ, մեկանամ Աստծո հետ, դրանից բարձր, ով աշխարհում սքանչելի, Հիսուսից սքանչելի էակ կա, Ոչ։ Հիսուսից սքանչելի կյանք կա, Ոչ։ Էլի ապրել սքանչելի կյանք ունես։ Ինչ ես ինքը զիբիլների մեջ։ Ինչի՞ է ես դու։ Զիբիլների մեջ կյանք ես դու ապրես։ Մարդը ստություն ա, ստության մեջ կյանք ես դու։ Մարդը ստություն ա, ստություն անարգի եւ անարգի կուրացի ամենը։ Կորցրու քեզ։ Էսի մեր կողմն ա։ Աստծու կողմը ամեն ինչ արած։ Թող խոսքը մտնի քո մեջ, եթե ուզում ես սուրբ սիրտ, այս համարներ ասեմ ու վերջացնեմ։ Ձեր վար մաքուր ջուր պիտի սրսկեմ, պիտի մաքրեմ ձեր բոլոր պղծերը, ձեր բոլոր կուրքերը, եւ ձեզ նոր սիրտ տամ, ձեր ներսիդի նոր հոգի տամ։ Թող դու սրսկի։ Սուրբ սիրտ կստանաս։ Ես ողբացել եմ ժամանակին, ասել եմ, Հիսուս ջան, մեռած եկեղեցու մեջ, մեռած եկեղեցու մեջ, դե ոնց են սուրբ մնացել։ Ինչ սովորացրու, Տեր ասել, նրանք սուրբ սիրտ են ունեցել, ինձ է նայել, ինձ է նայել, իմ խոսքին է նայել։ 54 տարվա մեջ, թող միակ եղբայր կանգնի ասի, ես էլ ամրում եմ, որ ես եղբայրության պրոբլեմ եմ սարքել, եկեղեցու մեջ պրոբլեմ եմ սարքել։ Երկար տարվա, մոտ 50 տարի ճանաչում, չէ՞, էլի չէ 50 տարի։ Մի օր պրոբլեմ չեմ սարքել, որտեղ սուրբ սիրտ ունեցողը ոչ մի պրոբլեմ չի սարքում։ Եղել ա, քարոզել եմ, սա միշտ ասել եմ, ես հաշվում եմ։ 50 հոգի Սուրբ Հոգով եմ մկրտվել, պատժեցի։ Բայց ինչ եմ արել։ Դասել եմ աղոթել, Տերն ասեց, ես խոնարհվել եմ Սուրբ, մի բան ասի, որդիս քո ինձ նայի։ Ասում է, Հիսուսին նայի, իր խոսքին նայի, ինձ նայի։ Սուրբ սիրտ չունեցա, երկինք կերթաս, հարց եմ տալիս։ Սուր սիրտ չունեցողը երկինք է տալու։ Ոչ մի։ Դրա համար, եղբայրներ ջան, այս ճանապարհը գտնում ենք եւ գնում ենք այս ճանապարհը։ Եթե չեք ուզում, մեղքը ձեր վիզն։ Մեղքը ձեր վիզն։ Այս հատկությունները որ անես, անում ես։ Հին մարդը փչացրել Աստված, խաչել է նրան, փչացրել է, որ դու ուրանաս, նրա արմատին մի գրամ ջուր չլցես։ Սա է հոգևոր ճանապարհը։ Գնա, մտածես մասին, որպես եղբայր։ Այսօր սեր եղբայրներ կան, սրանից 27 տարի առաջ որ ստեղ քարոզել են 17 տարի, 10 տարեկան երեխաները մտածել են, սպասավորներ են, հոգևոր քարոզիչներ են, հոգևոր առաջնորդներ են, նվիրված կյանքը դրած եղբայրներ։ Ուրեմն մի հատ եղբայր եկավ ինձ մոտ, որ սարկավագ արդեն ծառայում է, շատ հրաշալի, այս վիճակի մեջ եկել ասում է, լացով ասում է, Պավել Հարպետյան, ինչ որ սովորացրել ես իմ սրտի մեջ մտել է դրան, ես խնդրում եմ մի հատ աղոթք արել։ Ես ուրախանում եմ։ Այսօր մեկը եկեղեցի մեջ կան եղբայրներ, որոնք կարող են սովորացնել։ Այսքան եղբայրներ են գալիս, տարբեր եղբայրներ, չէ՞, մինակ մի եղբայր չի խոսում։ Ճիշտ եմ ասում։ Խոսում են, բացատրում են։ Երազում մարդիկ հասկացել են ինչ որ քարոզում են, ապրում են ինչ որ քարոզում են։ Համար, եթե ուզում եք մեծ մարդ դառնաք, մի հատ հարց տամ ձեզ։ Հոգևոր կյանքի մեջ ինչ անարգանք ուզում ա տեսնեք, Հիսուսը առաջի տեղը պիտի գցեք։ Սա է ամենակարևորը։ Խաչվել, մեռնել, որ Հիսուսը ապրի։ Սա է հավատքի ճանապարհը, եղբայրներ ջան։ Ես ողբում եմ, լացում եմ իմ համար, իմ ազգի համար, իմ ժողովրդի համար, որտեղ ես խորը հասկանում եմ, որ եթե ես ամեն օր ինձ չհարգեմ, ինձ չնսեմացնեմ, չխոնարհվեմ, Տերը իմ մեջ չի բարձրանում, չի բարձրանում։ Հիսուսն ասում. «Քո ամբարտավանությունը խոնարհեցրա, քո պապչունը խոնարհեցրա, միայն այդ դեպքում ա Տերը բարձրանում, ուրիշ դեպքում չի բարձրանում»։ Այս խրատները ընդունեք, այս ճանապարհով գացեք, որպեսզի հոգևոր մարդ դառնաք։ Ես այս ճանապարհով եմ գնացել, սկզբում լացել եմ իմ աշխարհի հպարտության համար, հետո լացել եմ հոգևոր փառքիս համար, հետո եկել եմ ասել եմ, որ լրիվ պիտի լացեմ, լրիվ ուրանամ, որպես ստության մայրաքաղաք, ողբամ իմ վրա, զզվեմ ինձանից, արհամարհեմ ինձ, մինչև վերջ, մինչև խորք, որ Հիսուսը ապրի իմ մեջ։ Ուրիշ բան չեմ ուզում սովորել, սա սովորեք, որպեսզի օրհնություն վայելեք։ Հա, Եզեկիել 36-ի 25-ից 27։ Ով ուզում է սրսկի, Աստված սրսկում է մարդկանց, ովքեր զոհասեղանն են բարձրանում։ Բարձրացա չի սրսկի, ոչ որ չի սրսկի։ Եղավ, եղբայրներ ջան։ Կանգնենք աղոթքի։